Փաշինյանը գրեթե ամեն օր Facebook-ով ձեռքով սրտիկ է ցույց տալիս։ Դուք դա ձեզ վերագրում եք եւ որքանով է լուրջ երկրի ղեկավարին նման բաներ անելը։ Դե ինչի՞ այդ մունդարությունը կենեն։ Նայ, դուխով պարը, չէ՞։ Դուխով, իշկան մենք դուխով ենք, չէ՞։ Փչացերին դուխով պարը։ Հում տեսնես կոր, սե դուխով կա, խարգի վրա դուխով կրվի, որովհետև զգացին կար դուխով, դուխով, մեզ է այդ դուխովը սուտ էր։ Հմ էս սերդիկն է, մարդիկ սերդիկ կենեն, հմ ինպես կեներ, այդ արդեն ցույց տա սերդիկ, սե, հեղ, դու ես սերդիկ ցույց տվիր, այդ սերդիկի բանն է փչացնեկը, սիմվոլը։ Դե փչացնե, որպես ինչ սերդիկ կենես։ Դու ինձ 40,000 կուտաս, պես սերդիկ կենես, այդ սերդիկովը տակնամ։ Հա, այս թոշակառուս, սերդիկիդ նայեցի, տարա այդ սերդիկը տվեցի, կոմունալ բաները նախադու կրեցին, օ, Փաշինյանի սերդիկը հետ է, ու տակցերին ինձի։ Ժողովրդի վրա է ծիծաղում։ Չգիտեմ, ես սերդիկ մերդիկ չեմ հասկնա, այ քուր ջան։ Ես այդքանը կուզեմ, որ ես բարվոք ապրիմ։ Չգիտեմ, չգիտեմ, ես, դիք ինձ չի հետաքրքրել, սերդիկ կուղարդի, թոք կուղարդի ինքը գիտե։ Սրդիկ ընձի բամ է, իսե տակցնեկը, կշտացնեկը սրդիկը։ Ինքը որ ամչնա սրդիկ կենե։ Այդ սրտիկները տղամարդը տղամարդկուն կամ ժողովրդին ուղարկելու բան չէ։ Սրտի մեջ պիտի եղնի հավատք, սրտի մեջ պիտի եղնի բարի կամք, աշխատանքով դե այդ սրտիկը ուղարկես։ Երածդ մարդկանց բարենպաստ կյանք ստեղծելով, այդ կեղնի սրտիկի գնահատականը, թե չէ ժեստերն ինչ, կապիկն է կելնի ծառի վրա ժեստեր ցույց կտա, գնայես կսվա ինչ մարդու նման է։ Դե ինքը կուզե նմանվի, ասենք օրինակ, ես այդ ժեստերը տեսել եմ Էրդողանի ցույց տված, Իսրայելի վարչապետի, ասենք իրանց այդ, չգիտեմ, կարող իրանց կուզե նմանվի։ Գիտե թե որ նմանվավ, կարող ինքն է հզոր կառավարիչ դառնա։ Դժվար։ Չէ։ Թուրքիայի փոխվարչապետն է, հա, այդ սերդիկները ժամանակին ուղարկի նմանատիպ։ Դե ես չեմ համարել, սերդիկը ինչու համար է։ Ամեն մարդ ինչ որ մեծ ձևը ունի քաղաքական դաշտ մտնելու, նաև եւ սերդիկներ ուղարկելով մարդկանց սրտերը կուզե շահե ուղղակի։ Թոշակները չբարձրացնելու հետևանքն է։